Դու կա տեսնում եք, նախկինում էլ հիմա էլ պետ դեպի զեկույցներում բարբերաբար հայ առաքելական եկեղեցու պատմության դասավանդման հետ կապված խոսել են դրա մասին։ Գուցե հենց այս ծրագիրն է, այ իրենք անդրադառնում էին, որ պետ չի, անհրաժեշտություն կա, չի Եթե այո, եթե այդ ծրագիրները ուրեմն վարչապետը իր վերջին ազգային արժեքների թվադման մեջ կարծեմ թե ասաց, որ ուրիշ պետություններին ծառայելը, ուրիշ պետություններին ծառայելը լավ բան չի։ Ուրեմն նրանք, ովքեր որ ասում են, որ ուրիշ պետություններին ծառայելը լավ բան չի, այ երբ որ ասում են, դա պետք է շուրգան դեպի հայ եկեղեցի եւ սովորեն հայ եկեղեցուց, որովհետեւ հայ եկեղեցին գոնե, եթե ոչ ավելի շուտ, ներսես մեծից եթե չհաշվենք, պապ թագավորից, եթե իրենց կողմից ասելով պապ թագավորից չհաշվենք, գոնե 451 թվականից բացարձակ ինքնակվար, բացարձակ անկախ եկեղեցի է եւ չի տրվել ոչ մի գեր հզոր պետության սադրակներին։ Բյուզանդական կայսրության չի ենթարկվել, կաթոլիկ հզոր կայսրություններին չի ենթարկվել, ռուսական ցարական կայսրության չի ենթարկվել, Օսմանյան եւ պարսկական կայսրությունների բնականաբար չէր կարող ենթարկվել բարեբախտաբար տարբեր դավանություններ, տարբեր կրոնների պատճառով, ռուսական եւ սովետական կայսրությունների չի է սովորեն հայ եկեղեցուց, ինչպես կարելի է լինել, փոքր, բայց բացարձակ անկախ։ Այսինքն այնպես չի, որ ինչպես դարձյալ որոշ նախարարներ ասում են, մենք ինչ երկիր ենք, որ փոքր երկիր ենք, հա, մենք ուզենք, չուզենք, այս կամ այն քամուն պետք է ենթարկվենք։ Ես սովոր եք հայ եկեղեցուց այս կամ այն քամուն, ինչպես չի ենթարկվեց հայ եկեղեցին մութ խավար միջնադարյան այդ դարերում, ինչպես չի ենթարկվեց, ինչպես պահեց իր անկախությունը, երբ որ կաթոլիկները մի կողմից էին պարտադրում, բյուզանդացիները մյուս կողմից էին պարտադրում, որպեսզի իրենց դավանությունը ընդրեն և իրենց դավանության տակ մտնեն, ինչպես եղավ, այդ ինչ հրաշք էր, որ հայ եկեղեցին և կարողացավ ինքը իրեն պահել, և ժողովրդին պահել, և իր անկախությունը պահել, իրենց գերագույն արժեքների մեջ կա օդար ուժերին չծառայելը, ումից կարող եք օրինակ վերցնել, եթե ոչ հայ եկեղեցուց, ով երբեք օդար ուժի չի ծառայել, նույնիսկ երբ որ Իսրայել բերել է, Իսրայել եկել է օդար ուժին ծառայել, բայց չի ծառայել, ինչպես այս օրերին ասում է, չէ՞, օրինակ ռուսական կայսրությունը, երբ որ մտավ արևելյան Հայաստանը, ռուսների կողմից առաջին առաջարկներից մեկը այդ էր, ընդունեք օրթոդոքսություն, ընդունեք պրավոսլավություն և վերջացրեք այս հարցը։ Բայց հայ եկեղեցին, ինչպես եք վերաբերվում նրա, որ վարչապետը ազգային անվտանգության խորհրդի նիստի ժամանակ, եթե տեսեք հայեցակարգը ներկայացնելուց, հայ առաքելական եկեղեցու կողքին դրեց նաև այլ եկեղեցիներ, ինչ է կարծում սա իր գիտենալիքն է, կամ իր համոզումն է, կամ իր մտածումն է, կամ իրեն սխալ են խորհուրդ տվել, հայ առաքելական եկեղեցին համարժեք չի հայ կաթողիկե և հայ ավետարանական հարավանությունների հետ, հասկանում եք, ոնց որ մի հսկայի կողքը դրել ես, չգիտեմ, շատ ավելի փոքր և ասես սրանք հավասար արժեքներ են, ուրեմն 1700 տարվա հաստատությունը, եթե չասենք 2000, որտեղ հայ առաքելական եկեղեցին 2000 տարվա հաստատություն է, 1700 տարի պետական կարգավիճակ ունենալու է, ուրեմն 2000 տարվա այս հաստատությունը, հասկանում ես, չես կարող ժամանակավոր հարանվանությունների հետ համեմատել, սրանք նույն նժարի վրա չեն, այո, կարող ես ազգային արժեք նկատել նաև հայ կաթոլիկե եկեղեցին և հայ ավետարանական եկեղեցին, խնդիր չունեմ, ուզում ես նկատել, նկատիր, ինձ համար ոչ, ես այդ մասին բազում անգամ արտահայտվել եմ, դարձյալ չեմ ուզում այս միջ եկեղեցական վեճի մեջ մտնել, որովհետև արդեն հյուսիսից ու հարավից ինձ խարանել են իբրև միջ եկեղեցական հարաբերություններ կճացնողի, այնպես որ չեմ ուզում ես հարցի մեջ մտնել, բայց ես իմ սկզբունքայնությունը պահում եմ, ինձ համար հայ կաթոլիկը և հայ ավետարանական եկեղեցիները ազգային արժեք չեն, գուցե իրենց համար արժեք են, բայց ինձ համար ազգային արժեք չեն, բայց եթե նույնիսկ ոմանց համար ազգային արժեք են, հավասար չեն հայ առաքելական եկեղեցու, հայ առաքելական եկեղեցու վաստակը 98% է, եթե պիտի համեմատես այն մյուսների վաստակի հետ, այն մյուս երկու կաթոլիկ և ավետարանական եկեղեցիների վաստակը այս ժողովրդի մեջ կարող է կազմել 2%-ից ոչ ավել, մնացած 98%-ը հայ առաքելական եկեղեցու վաստակն է, ինչպես կարող է 98%-անոց
վաստակունեցողը գալ կանգնի 1% եւ 1% վաստակունեցողների կողքին իբրև հավասար են հավասարի։ Եթե այդպես ամբողջական կերպով փարված ես կոսմոպոլիտ արժեքներին, բնականաբար խոչընդոտ կարող ես տեսնել հայ եկեղեցում, բայց սխալ է տեսնել հայ եկեղեցում խոչընդոտ։ Այո, կոսմոպոլիտ արժեքներին հայ եկեղեցին խոչընդոտ է։ Համոզված են, որ հայ եկեղեցին մեծագույն օգուտն է տվել հայ ժողովրդին, շարունակում է տալ և պիտի տա, հակառակ շատ հոգևորականների, ստկարություններին, թերություններին, սխալներին, սայտակումներին, մարդկային անկարողություններին եւ այլն, եւ այլն, եւ այլն, բայց հայ եկեղեցին իբրև ինստիտուտ, հայ ժողովրդին մեծագույն օգուտը, մեծագույն հաստատը տված հաստատությունն է, եւ ես այդ հաստատության մեջ մտել եմ ծառայելու, ոչ թե որովհետեւ եղել եմ ֆանատիկ հավատացյալ, այլ որովհետեւ ասել եմ, սա այն կառույցն է, որ ամենից լավ եւ ամենից ճիշտ եւ ամենից շատ ծառայել է իմ ժողովրդին։ Այն որոշ արժեքներ կան, որոնց պրոպագանդմանը եկեղեցին դեմ է, չէ՞, որտեղ ասում են, որ դրանք հակառակ են մեր ազգային ինքնությանը եւ մեր ազգային նկարագրին եւ քրիստոնեական բարոյականությանը, հակառակ են։ Եվ հետեւաբար, եթե հակառակ են, այ եկեղեցին չի կարող չդիմանալ։ Սրբազան, ես հետևում եմ այս օրերին քննարկումներին։ Հիմնականում այսպեսի երկու մոտեցում կա, մի մասը եկեղեցու հետ կապված, եկեղեցու սպասավորների հետ կապված, մի մասն ասում է, այ ինչու նախկինում եղել են բազմաթիվ խնդիրներ, հարցեր, դուք իշխանությանը կից էիք, մոտ էիք եւ չէիք գնահատականներ չէիք հնչեցնում, հարմարվում էիք, այսպես ասած կողքի հանգիստ հա ապրում էիք։ Մի մասը այս կարծիքն ասում, մյուս մասն էլ ասում է, այո, մենք պատրաստ ենք պաշտպանել հայ առաքելական եկեղեցուն, որտեղ իր հետևորդներն են, բայց պետք է հայ առաքելական եկեղեցու սպասավորներն էլ իրենք ամուր լինեն եւ համարժեք պատասխան տան եւ աղմուկ բարձրացնեն, որովհետեւ սա շատ կոնկրետ հետևողական, մենք տեսնում ենք քայլեր հայ առաքելական եկեղեցու դեմ։ Ինչ կասեք այս երկու կարծիքներին ու մոտեցումների հետ կապված։ Ուրեմն սուբյեկտիվորեն, եթե ասեմ, դուք հիմա խոսում եք այն հոգևորականի հետ, ով բոլոր իշխանությունների օրոք խոսել է օրվա իշխանությունների դեմ եւ երբեք չի լռել։ Ես դեռ 88 թվականին կոմունիստերի դեմ խոսել եմ, դրանից առաջել եմ խոսել կոմունիստական իշխանությունների դեմ, երբ որ նույնիսկ պատշաճ չէր, որ կոմունիստական իշխանությունների դեմ խոսվեր։ Այնպես որ ասել, որ եկեղեցին լուր է մնացել կամ եկեղեցականությունը լուր է մնացել, գոնե իմ պարագային, հա, այստեղ համեստության գոնե մի քիչ բանը խախտենք, գոնե իմ պարագային բնավ ճշմարտությանը չի համապատասխանում, բնավ ճշմարտությանը չի համապատասխանում։ Ուրեմն, երբ որ եկեղեցին միշտ անցած իշխանությունների տարիներին, երբ որ փորձել է քննադատել կամ քննադատությունից առաջ խոսել է պատկան մարմինների հետ, ասելով ես ինչ եկա, օրինակ սահմանադրական հանրաքվեին, հիշում եք, չէ՞, ժամանակին 5% մարդ չմասնակցեց, բայց 95%-ով անցավ։ Ուրեմն ես ինքս, երբ որ պատասխանատուի հետ խոսեցի մարզային մասին, ինչպես եք անում այսպեսի բան, ապա 5% մարդ անգամ չմասնակցեց, ինչպես եք ասում 95%-ով անցավ, ի՞նչ եղավ պատասխանը։ Սրբազան, դուք չեք հասկանում, պետական շահն էր այսպես պահանջում։ Ուրեմն բոլոր իշխանությունների օրոք, հա, երբ որ մենք փորձել ենք մեր ձայնը բարձրացնել, բայց ձայնը բարձրացնելուց առաջ բացատրություն ենք խնդրել, կամ չէ՞, ենք ասել, ենք բացատրեք էլի։ Ես վստահ եմ, ես իմ մագարտակով վստահ եմ, որ վեհապարը իր մագարտակով բացատրություն պահանջել է, չպահանջել բառն եմ օգտագործում, խնդրեն անգամ չեմ ասում, պահանջել բառն եմ գիտակցաբար եմ օգտագործում, երբ որ բացատրություն ենք պահանջել, թե ես ինչ եք անում, հա, 98 թվականի կերպված ընդրություններին, 2003-ի, 2008-ի, 2010-ի, 2008-ի նամանավանդ, նամանավանդ մարդի մեկի դեպքերից հետո կամ դրանից առաջ, երբ որ ասել ենք, ես ինչ եք անում, միշտ ասել են, պետական շահը այսպես էր պահանջում։ Սրբազան, դուք չգիտեք, դուք չեք հասկանում, դուք շատ բաների տեղյակ չեք, ազգային անվտանգությունը ձեզ չի զեկուցում, ներքին գործերը ձեզ չեն զեկուցում, դուք շատ բաների տեղյակ չեք, հետևաբար դուք չգիտեք, որ պետական շահը այս էր պահանջում։ Շատ, կանգ հարցիս երկրորդ հատվածին։ Շատ հանրապետականներ նեղացել են, բայց նաև պետք է շնորհակալություն հայտնեմ, ասելը, որ շատ հանրապետականներ էլ ասել են, սրբազան է, եպիսկոպոս է, թեմի առաջնորդ է, եթե մի բան ասել է,
Ուրեմն ասեմ, Օրինակ, ոչ թե հակահեղափոխական, հակահեղափոխական չեք դարձել ինձ։ Հա, եթե այդպես ճշմարտությունն է, հա, ձեզ դեմքերին ասելիք, այսօրվա իշխանությանը մի նախադասությամբ ինչպես կբնութագրեք։ Դե ասել եմ, ես այսօրվա իշխանությունը երիտասարդ խանդավառ իշխանություն է եւ ուզում է լավ բան անել, բայց այդ լավ բան անելը պիտի անի եկեղեցու հետ միասնաբար եւ եկեղեցու հետ հաշվի նստելով։ Այն բարի փոխումները, որ ուզում է անել, հա, պիտի անի եկեղեցու հետ խորհրդակցելով։ Այսինքն դեռ հույս ունեք, որ ձեզ հանգիստ կթողնեն։ Էլ հանգիստություն չէ լինի, էլ այդպիսի հայտարարություններ չեն լինի, հա։ Չեն ասում, այս անգամ դուրս պիտի գնա, նման տիպի բաներ չեն լինի։ Ոչ թե հույսի հարց չի, մենք եթե ասում եմ, եթե այդ հալածանքները պետությանը պետք է հզորացնի, թող մեզ հալածեն, բայց դա պետությանը չի հզորացնի, ու երկրորդ եկեղեցուն առավել հզորացնելու է, որովհետև դա պատմությամբ ապացուցված է, որ երբ որ եկեղեցին հալածվում է, ավելի հզորանում է, դա աքսիոմա է, եկեղեցուն ավելի վնասում է, եկեղեցուն ավելի վնասում են, այսպես ասած, խաղաղ տարիները, առանց հալածանքի տարիները, քան թե հալածանքով տարիները։ Գանք հարցիս երկրորդ հատվածին, հա, որ այ պիտի իրենք եկեղեցականները իրենց պաշտպանեն։ Ճիշտ է, մեր հետևորդների պարտքն է, բայց նաև առաջին հերթին իրենց խնդիրն է։ Դեսեք, հիմա նաև ես ասեմ ձեզ, եկեղեցականները իրենց պաշտպանելու համար հայ եկեղեցու պատմության առարգան դպրոցում թողնելու խնդիր չունեն։ Դպրոցում հայ եկեղեցու պատմություն առարգայում առարգան մնալով եկեղեցականը ի՞նչ է պաշտպանում, իր ի՞նչն է պաշտպանում։ Ինքնին դասաժամ չի տալիս, փող չի աշխատում, ոչ նյութական ակնկալիք ունի, ոչ ուրիշ ակնկալիք ունի։ Այսինքն, եթե եկեղեցականը պաշտպանում է հայ եկեղեցու պատմության մնալու իրավունքը դպրոցում, ինքը իրեն չէ որ պաշտպանում է, ինքը ժողովրդին է պաշտպանում, ինքը սերունդին է պաշտպանում, ինքը սերունդի դաստիարակության է պաշտպանում, որպեսզի սերունդը, ուրիշ անգամներ ասել էի ես ժամանակին, նախկին ռեժիմների օրում, որպեսզի սովետական տարիների նման ենիչերի չմեծանա։ Երկու օր առաջ մի վանք էի գնացել Տիրագյուր ուխտագնացության, հեռավոր մի վանք, 2020 թվականի խզբզոցներ կային պատերի վրա։ Սա նշանակում է, որ կամ այդ մարդիկ իրոք հայ եկեղեցու պատմություն չեն անցել, այսինքն առարգան եղել է եւ չի եղելի հաշիվ է, այսինքն ուսուցիչը երևի պարզապես ներկա բացակայի արի, ոչ բան չի սովորացել, կամ էլ ընդհանրապես ուսուցիչը հակառակ բաներ է սովորացել եւ այդ առարգան այդ կոնկրետ այդ դպրոցում ձախողված է եղել, բայց հայ եկեղեցու պատմության նորմալ ամբողջ ուսուցումը ունեցած երիտասարդը ինչպես կարող էր 7-րդ դարի 10-րդ դարի եկեղեցու պատին 2020 թվական շեշտելով իր անունը գրել, քննադատելով նաև ինչու ոչ կաթողիկոսին, ասում են, այ երբ որ հայ հարակելական եկեղեցու դեմ կաթողիկոսի դեմ կազմակերպված այսպիսի ոտնձգություններ են տեղի ունենում, էլ հարցակումներ, էլ վիրավորանքներ, էլ գրավել, հա, դիվանատունը գրավեցին եւ այլ եւ այլ այսպիսի մի բան, պաշտպանությունից են զրկում կաթողիկոսին եւ ոչ մի խոսք ու բան չկա իշխանության ղեկավարների առաջնորդների կողմից, դատապարտող ոչինչ չկա, դրանից հետո կաթողիկոսը վարչապետի տիկնոջ ֆոնդին գումար է փոխանցում, միջդեռ ինքը հայ առաքելական եկեղեցին ինքն է մշտապես զբաղվել բարեգործությամբ, գուցե դրա փոխարեն մի փոքր այլ դիրքորոշում, այլ կեցված պիտի ընդուներ, հա, հենց կաթողիկոսը, հայ առաքելական եկեղեցու մյուս սպասավորները։ Գիտեք, մենք անձնական վիրավորվածությամբ չենք առաջնորդվում մեր պետության հետ շփվելիս, մեր պետությունը մեր պետությունն է։ Եթե ես անձնական վիրավորվածությունը մեկ այլ բան է, սրբազա։ Այո, ճիշտ է, ճիշտ է, բայց այդ իշխանությունը այս ժողովրդին է ծառայում, այս կամ այն կերպ իր հասկացած ձևով այս ժողովրդին է ծառայում, որ մեր ժողովուրդն է։ Ուրեմն մեր անձնական վիրավորվածությունը, եթե դա պարզապես անձին է ուղված, չէ, եթե ասենք իշխանությունը հալածում է ինձ, ոչ թե եկեղեցու, կամ իմ թերությունները բացահայտում է ոչ թե եկեղեցու թերությունները, ես այդ անձնական վիրավորվածությունը չեմ կարող օգտագործել իշխանության դեմ։ Շատ կոնկրետ հարցակվում է, դա անձնական վիրավորանք չէ, դա հայ առաքելական
Եկեղեցու, հա, հետևորդներին ուված վիրավորանք է կարծեմ։ Ապրեմ, ապրեմ, ես դա այդպես էլ ընդունել եմ, եղա դրա համար էլ վեհապարին պաշտպանել են, դրա համար էլ ասել են, որ վեհապարը սովորական անձ չէ, որի վրա կարող եք հարձակվել և ասել, մենք դե կաթողիկոսական ինստիտուտի դեմ չենք, մենք անձի դեմ ենք, այդպիսի բան գոյություն չունի, կաթողիկոսի անձը անբաժանելի է կաթողիկոսական հանգամանքից, անբաժանելի է, Եվ հետևաբար դրա համար էլ մենք կանգնել ենք վեհապարի կողքին և պաշտպանել ենք վեհապարին և ասել ենք, որ մենք վեհապարի անձեռնմխելիության երաշխավորը ենք և կարող ենք ավելին էլ լինել, եթե երկիրը ի վիճակի չէ ամենայն հայոց կաթողիկոսի անվտանգությունը ապահովելու։ Եվ ես այդտեղ ուրիշ բան էլ եմ ասել ժամանակին, ասել եմ, որ եթե հանկարծ Աստված մի արածի, ամենայն հայոց կաթողիկոսի մի բան պատահի, Այս իշխանությունը կարող է ձեռքերը լվալ ասել, թե ես ինչ անեմ, ես մեղավոր չեմ, իր վրա է մնալու մեղքը, անկախ իմ բանից ինքը անվտանգությունը կապահովի, չի ապահովի, եթե մի բան պատահի, իր վրա է մնալու, ոչ միայն Սփյուռքը և Հայաստանի ժողովուրդը, այլ ամբողջ աշխարհը, պետությունները, իշխանությունները պիտի մեղադրեն Հայաստանի Հանրապետության ասելու, որ մի հոգու անվտանգություն չկարողացակ ապահովել։ Եվ վերջին հարցը եկեղեցականներին ստախոսության մեջ մեղադրող, որ կուսակրոնները կուսակրոն չեն, որ եկեղեցականները մեծ հարստություն ունեն և բարյական չեն, նրանց մասին, բարյական չան մասին հա տեղ ինչ է խոսել։ Եթե կոնկրետ բաներ ունի, խոսի կոնկրետ հոգևորականների մասին։ Իսկ կոնկրետ հոգևորականի մեղքը չբարդի ամբողջ եկեղեցու։ Ես ինքս էլ սուրբ չեմ, կարող է իմ ունեցած սեպականությունն էլ շատերի աչքին մեծ Երևան, ես մեծ սեպականություն չունեմ ազնվությամբ, բայց կարող է ուրիշի աչքին մեծ սեպականություն Երևան, բայց 40 տարվա հոգևորականը կարող էր ունենալ ինչ-որ մի բան, որը ինչ-որ մեկի համար մեծ համարվեր, բայց ես դա էլ չունեմ։ Պետլի չունեմ, չեմ ունեցել ունենալու ցանկությունը չունեմ, մինչև պետի հայտի պատմությունը նույնիսկ պետին չէի էլ տարբերում ուրիշ մեքենաներից, տեղյակել չէի ուրիշ մեքենաներից։ Կուսակրոնության խախտումների և սայտագումների մասին կարող են խոսել նրանք, տղամարդկանցներ, կարող են խոսել նրանք, ովքեր փորձել են մեգամից կուսակրոն մնալ և հաջողվել են։ Ուրեմն կուսակրոնությունը հասկանում է սուրճ խմել չի, ուզեցի խմել, Հիմա չեմ ուզում խմել, և ինչ է դրա եղած, ոչ էլ սիգարետից հրաժարվել է, սա լուրջ բան է, այսինքն բնական քոհակումներից հրաժարվել իշա ինչի, իշա ժողովրդին ծառայելու, որպես դու չունենաս անձնական կյանք, ես այն մարդը կուսակրոնության բանը իմաստը չի հասկացել, Ուսակրոնության նպատակը պարզապես կնոջից հեռու մնալ չի, որովհետև կինը վատ բան է, այդպիսի բան չի ուսակրոնությունը, ազնական կյանք չունենալն է։ Եվ ինչով ազնական կյանք չունի, որպեսի ծառայի ժողովրդին, այո։ Եվ վերջին հարցը, դուք շարունակելու եք պայքարել, հետամուտ եք լինելու, որ անպայման վերականգնվի սա հայ եկեղեցական Հենց փոխնախարարի հետ, որ խոսել եմ Տիգին Անդրեասյանի հետ, որը ինքը ներկայացրեց իբրև քննարկում, ես ներկայացնում եմ իբրև զրույց։ Եվ այո, ինքը այնտեղ հաստատեց, որ իրենք որոշել են առարկան անել, իբրև առանձին առարկա կրթական ծրագրից։ Ես այնտեղ էլ ասել եմ, որ ասել եմ, մենք իբրև եկեղեցի կընդդիմանանք մինչև վերջին հնարավորությունը։ Բայց բնականաբար, որ ապստամբության կոչ չենք անելու կամ հեղափոխության կոչ չենք անելու, դա մեր վարկագիծը չի, եթե ժողովուրդը կհանդուժի, կհանդուժի, եթե չի հանդուժի, չի հանդուժի, բայց ամենայն դեպս մենք ինչ-որ բռնության կոչեր, հեղափոխության կոչեր, ապստամբության կոչեր չենք հնչեցնելու, բոլոր ընդունելի միջոցներով, բոլոր հնարավոր ընդունելի միջոցներով ընդդիմանալու ենք մինչև վերջին հնարավորությունը։ Բայց ինչպես ուրիշ տեղ էլ ասել էի, սա էլ ասել եմ վերջացնեմ, այնպես չէ, որ եթե առարգան հանվեց, եկեղեցին խայնդարակվեց, պախարակվեց, կործանվեց, եկեղեցին շարունակի իր առաքելությունը այս ժողովրդի ծոցում 15-20 տարի հետո առավելագույնը, կգան նոր իշխանություններ, որոնք կասեն ինչ վատ բան են արել այս իշխանությունները, ամոթ իրենց
Եվ վերականգնեն հայ եկեղեցու պատմության դասավանդումը դպրոցում։ Շնորհակալություն, Աստված օգնական, Սրբազան։ Աստված պահանջի։